Բողոքվեք բիտքոյնից։ Ես գիտեմ, անկեղծ ասած, դեռ կարիք ունեմ հասկանալ, ինչ է ինձ ներկայացնում բիտքոյնը։ Առայժմ ոչ մի բան, որովհետև կան մարդիկ, ովքեր ասում են, դա չի կարելի, դա անթույլատրելի, կան մարդիկ, ովքեր ասում են, դա ապագան է եւ ինչ որ առումով դա նախնական ունի։ Գիտեք, իսկապես ես կարիք ունեմ ավելի լավ հասկանալու որևէ կոնկրետ բան անել։ Ամեն դեպքում ինչ տեսա, շատ հետաքրքիր է։ Ուղղակի իսկապես մենք բոլորս դա ավելի լրջորեն ընկալելու խնդիր։ Կենտրոնական բանը մենակապոշան դրոյի կարգավորված չէ։ Բաբաշյան, օրս դրոյն մեր երկու կարգավորված չի եղել այդ հատվածը։ Այդպեսի նախաձեռնություններ կային, բայց կարծես թե մեր բանկային համակարգը վերապահումներ ունի դրա հետ կապված, պետք է իսկապես հասկանալու կարիք կա։ Ես կարծում եմ, որ պետք է հանդարտ վերաբերվել, մինչև ավելի մանրամասն հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում։ Հիմա դա գումար է, թե չէ, որովհետև օրենքով։ Ինձ մի հարցրեք, ես ասում եմ, ես չգիտեմ։ Այդ բոլոր հարցերը ես կարող եմ ասել, մի քաղաքական հարց եւ այնպես։ Դուք երեք ասացիք, որ եթե փաստեր, ապացույցներ ունենաք, որ Ես ամեն ինչը պետք է նայել ավելի լավ, ասած